Թարգմանել է Լունան։ Չմոռանաս բաժանորդագրվել իմ ՎԿ վիդեոյի էջին, քանի որ այդ էջով դուրս է գալու իմ թարգմանությամբ դորամա՝ «Քեզ ատելու միջոցը» անվամբ, որը դու հաստատ կհավանես։ Դե ինչ, հաճելի դիտում եմ մաղթում։ Շոքողվում եմ իրենց ելույթից։ Ձեր միմիկան և խաղը լավն են։ Սա շատ տպավորիչ էր։ 최애 곡이 Stay거든요. Դժվար է արտահայտել էմոցիաները։ Դեռահասները չեն կարող նմանակել մեծահասակներին, թե չէ ուղղակի կրկնօրինակում կլինի։ Դուք իսկապես լավ եք երգում, բայց դուք պետք է իմանաք, թե ով է ձեր լսարանը։ Ինչու դրա մասին առաջ չէիք մտածում։ Հիշեք, էմոցիաները։ 툭하면 거짓말처럼 내 맘에 상처를 내어놓고 미안하단 말 한마디 없이 또 나 혼자 위로하고 오늘 하루 더 혹시 날 떠날까 늘 불안해해. I just want you to stay. 점점 무뎌져가는 너의 그 무표정 속에, yeah. 천천히 내려놓자며 거울에 속삭이곤 해. 날 당연하게 생각하는 너지만 그게 너다워. 그래도 stay, stay, stay with me. 널 닮은 듯한 슬픈 멜로디 이렇게 나를 울리는데, 에이, 네 향기는 달콤한 felony. 너무 밉지만 사랑해, 에이. 어두운 밤이 날 가두기 전에 내 곁을 떠나지 마. 아직 날 사랑하니 네 마음과 같다면 오늘은 떠나지 마. 굳이 너여야만 하는 이유 묻지 마. 그저 내 곁에 Stay with me. It goes a little something like 나나나나나나나나나 나나나나나나나나나. 지금 당장 많은 걸 바라는 게 아니야. 그저 내 곁에 Stay with me. The fire still burns as the world turns. Looking back to fade to black, I pray you return. Every day feeling the pain, driving me crazy, insane. Can't get you out of my brain. Seems like you float to my 시간을 붙잡은 채 그대로 있어줄래. 한순간이라도 네 모습 내 맘에 전부 담을 수 있게, yeah. 거짓말 같은 세상 속 유일한 truth is you. This a letter from me to you. 널 닮은 듯한 슬픈 멜로디 이렇게 날 울리는데, 에이, 네 향기는 달콤한 felony. 너무 밉지만 사랑해, yeah. 어두운 밤이 날 가두기 전에 내 곁을 떠나지 마. 아직 날 사랑하니 내 맘과 같다면 오늘은 떠나지 마. 굳이 너여야만 하는 이유 묻지 마. 그저 내 곁에 Stay with me. It goes a little something like 나나나나나나나나나나 나나나나나나나나나. 지금 당장 많은 걸 바라는 게 아니야. 그저 내 곁에 Stay with me. այնքան էլ լավ ելույթ չէր։ 아쉬웠어요. Ես փորձնական ստուգարք էի անցկացրել, չէ՞։ Ես հիշում եմ, թե դուք ինչքան էներգիա էիք տարածում։ Դուք, աղջիկներ, իսկապես լավն էիք։ Ահա թե ինչու էի ես կարծում, որ դուք լավ գնահատական կստանայիք, եթե այդպես շարունակեիք։ Բայց հենց դուք չորսով բեմ բարձրացաք, ինձ մոտ այնպիսի զգացողություն առաջացավ, կարծես դուք հոգնել եք կամ նման մի բան։ 피곤하나?라는 생각을 했어요. 가수는 그러면 안 Երգչուհին 되잖아요. չի կարող այդպիսին 어떤 լինել։ 일이 있어도 Ինչ էլ որ եղած լինի, հաջորդ օրը դու պետք է որակով անես դա։ 아무렇지 않게 Երգես 무대 위에서 այնպես, կարծես 노래하는 ոչինչ չի էլ եղել։ 가수인데 Բայց այսօր, 오늘 ինչքան էլ որ ես հոգ եմ տանում ձեր մասին, կարծում եմ, 크기 կուզեի, որ 때문에 երգը 더 ավելի լավ հնչեր։ 아쉬웠었던 것 같아요. 네. Stay-ը դա այնպիսի երգ է, որը իսկապես բարդ է կատարել և առավել ևս բեմի վրա երգել։ Չնայած նրան, որ երգեցողությունը գրեթե իդեալական էր, ամեն ինչ շատ կանխատեսելի էր, սկսած շարժումներից, վերջացված մնացած այլ բաներից։ Վիզուալ պատկերները բավականին կոշտ էին, ինչի պատճառով հանդիսատեսը այնքան էլ տարված չէր ձեր ելույթով։ Դա այն պատճառով էր, որ ամեն ինչ չափազանց համակարգված էր թվում։ Մենք մեխանիկացված էինք։ Was more like kind of like for all three of Ես us. երեք պրոդյուսերներից մեկն էի, երբ մենք ձայնագրում էինք այս երգը։ Կարծում եմ, ինձ մոտ ինչ-որ հայրական զգացողություն կա։ Ինձ համար դժվար է սա սթափ գնահատել։ Երբ ես սկսեցի հետևել ձեր ելույթին, ես ցանկացա առանձնանալ։ Ձեզ նայելով ես կարող էի մտածել, որ լավ աշխատանք եմ արել։ Ես գնահատել եմ այն, թե դուք ինչ տեսք ունեք, և ուզում եմ հարգանք ցուցաբերել։ Շատ լավ է ստացվել։ Չիկիտան կարողանում է հիացնել մարդկանց։ Դու դա ցույց տվեցիր բեմի վրա։ Ես կարծում եմ, Չիկիտա աստղը ծագել է։ Բոլորն էլ լավն էին, բայց Չիկիտան լավագույնն էր։ Բեմի վրա դա բավականին գրավիչ էր թվում։ Դա այսօր ի հայտ եկավ նրա մեջ, բայց այդ ամենին նայելը դժվար էր։ 다음에 Մյուս անգամ ես ավելի լավ կաշխատեմ և կկատարելագործվեմ։ Նոր երգ այս առաջադրանքի համար։ 미션곡은 How you like that? Boombayah. Hit you with that do-do-do-do. Yeah, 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 yeah. Ես միացնում եմ այդ երգը և սպասում ձեր ռեակցիային։ 리액션 기대할게요, 리액션. 잠깐 누가 시간을 좀 멈춰. Երբ ես լսում եմ այդ երգը, ես զգում եմ, որ դա պարզ և մաքուր էներգիա է։ Ես կարծում եմ, որ այդ երգին կավելանա մեկ այլ մաքրություն, երբ յոթն էլ պարեն այն երգի տակ, որն ի սկզբանե պարում էին չորս հոգի։ Մեկ, հետո ձեռքերը վերև։ Երեխեք, դուք պետք է ամբողջովին ձգվեք վերև, իսկ հետո հանկարծակի, բայց մեղմ ալիք անեք։ 많이 안 쳤던 Այս ոճը ես հաճախ չեմ օգտագործում։ Կարող եմ արդյոք կատարել այս պարային շարժումները ընդգծելով գծերը։ Սա առաջին անգամն է, երբ մենք յոթով միասին ենք պարում, և դրա համար ես շատ եմ լարվում։ Ողջույն, Սառուկան է։ Ես գնում եմ ձայնագրման ստուդիա, որպեսզի երգ ձայնագրեմ։ 녹음실로 지금 가고 Սա առաջին անգամն է, որ մենք ամբողջ խմբով միասին ենք ձայնագրում։ Դրա համար ես մի փոքր լարվում եմ։ 긴장됩니다. Մեզ մոտ կան մասնակիցներ, որոնք փորձում են լսել իրենց ձայները։ Ինձ դուր է գալիս նրանց հնչողությունը և այն, թե ինչքան են կենտրոնանում ամենակարևոր հատվածների վրա։ Ես կարծում եմ, նրանք կկարողանան ելույթ ունենալ հնարավորինս լավ ձևով։ I don't know what to do without you. Yeah. I don't know what to do without you. 너무 좋았어요 저는. Դա այնքան հաճելի էր, ես կարողացա լսել իմ ձայնը ձայնագրման ժամանակ և մարզվում էի իմ ձայնի համար, այնպես որ ես շատ ուրախ էի։ Բարև ձեզ։ Միասին հավաքվեք, եկեք փորձնական ստուգարք անենք։ Լավ, իսկ այն ի՞նչ հատված էր, որ կրկներգի ժամանակ անում էիք։ Հա, հա, դրա մասին էի խոսում։ Ես ուզում եմ, որ շարժումները լինեն ավելի համակարգված և մեղմ։ Blackpink-ը վերածվել է մեծ և գլոբալային խմբի։ Դրա համար ես ամեն օր մտածում եմ, որ նույնքան լավ պետք է պատրաստեմ նաև մյուս խմբին։ 신경 쓰고 있습니다. Շատ ուշ է այն հատվածի համար, երբ դուք ընկնում եք։ Մի քիչ արագ շարժվեք վերջին հատվածի համար։ Եվ Հարամ, հատկապես քո դիրքը մեջտեղում, այնքան էլ ճիշտ չի թվում։ Կարո՞ղ ես նորից դա անել, Հարամ։ Կարծում եմ, արժե մի քիչ էլ պարապես այդ հատվածի վրա։ Շատ չչարչարվեք այսօր, ընկերներ, թե չէ վաղը կկորցնենք ձեր ձայնը։ Մենք հասկացանք, շնորհակալություն։ Հարամ, արի աշխատենք նրա ասած հատվածի վրա։ Ինչու են քո շարժումները անկապ թվում։ Ինձ թվում է, քո շարժումների հետ կապված խնդիրները նրանից է, որ այդ ամենը շատ անկապ է։ Բայց ես... Էյ, վերջացրու, մի լացիր։ Դու միգուցե շատ էիր այդ հատվածի մասին մտածում։ Դե, մի լացիր, դու կարող ես դա ուղղել։ Հանգստացիր և արի միասին նորից փորձենք։ 연습해보자 빨리 진정하고. 네. 같이 해보자. 네. Էյ, ողջույն, վաղուց չէինք տեսնվել։ Ի՞նչ ենք այսօր անելու։ Նստիր, հիմա կպատմեմ։ Նայելու ենք, թե ինչպես են նրանք պարապում և... Էյ, վերջացրու։ Եվ օբյեկտիվ գնահատելու ենք։ Դա նրանց համար ավելի օգտակար կլինի։ Իսկ եթե նրանք լաց լինեն, ոչինչ։ Էյ, ոչ, ինչպես ես կարող եմ։ Բարև բոլորին։ Բարև ձեզ։ Լիսան այստեղ է, որպեսզի ձեզ օբյեկտիվ գնահատի։ Ընկերներ, աշխատեք և ցույց տվեք, թե ինչի եք ընդունակ։ Դե, առաջ։ 화이팅 화이팅. 잠깐 누구 시간을 좀 멈춰봐. 애써 어색하게 웃어보자. 혹시라도 전화가 울릴까봐 그냥 그럼 네 기억은 blue. Ես կարծում եմ, սա լավ է։ 근데 Բայց նրանց շարժումների մեջ ուժի կառավարում չկա։ Երբ փորձնակը դուրս է գալիս առաջ, նա պետք է դա անի այսպես, թե մի փոքր այլ կերպ։ Դա նրա դերն է։ Հասկացա։ 그러니까 이렇게 해야 되는 건지. Պետք է արդյոք նա այդպես անի։ Նա պետք է երգի, իսկ նման դիրքով դժվար է գեղեցիկ երևալը։ 올라올 때라도 시선을 Այո, դրա համար ես նրան ասել էի, որ կանգնելուց նայի դեպի կողք։ 사선 그 Դու պետք է ամբողջովին կողք նայես, փորձիր լավ թեքվել։ Կարող ես նորից փորձել անել։ Օ, դա իրոք դժվար է։ 아, 어렵다. Արի ես ցույց տամ։ 이걸 어떻게? Ոտքերդ ավելի հանկարծակի շարժիր, ոտքդ հանկարծակի վերև և ներքև տար։ Հա, հասկացա։ Կարծում եմ ավելի լավ է ոտքերդ վերև հանես, այդպես ոտքերդ մյուս մասնակիցների ոտքերի նման կերևան։ Կարող ենք նորից անել։ 오케이 오케이. 좀 나아진 것 같으세요? Կարծում եմ արդեն ավելի լավ դարձավ, ուղղակի համոզվեք, որ ոտքերը ճիշտ են դրված։ Հետևում կանգնած աղջիկը, դու մի փոքր շարքից դուրս ես մնում։ Դու պետք է այստեղ լինես, բայց դա այսպիսի տեսք ունի։ Եկեք նորից անենք, բայց առանց երգի։ 한 번 더 할게요. 네. 그 입 박으러 할게요. 5, 6, 7, 8, 1. 어색하게 웃어보자. 더 Նորից, նորից։ Նրանք պետք է ավելի շատ վերցնեն։ Այդա նորից։ Երեխեք, դուք դա լավ չհասկացաք։ Հարվածի մասն էլ է կարևոր կետ։ 까지 포인트 해야 돼. 이런 내가 빵, 빵. 어, 오케이. 에이. 어, 저 stop! 어, 저 stop! Կարող եք բացել ոտքերը ուսերի լայնությամբ։ 이거 어떻게 써야 되나? Լավ, այդ հատվածի համար դուք պետք է շարք կանգնեք ձեր դիմացի մասնակիցների հետ, որպեսզի ոտքերը չերևան։ Չիկիտա, դու պետք է լինես այստեղ։ Այդ կերպ ամեն ինչ հավասար կլինի։ 여기까지 오는 거 다시 해볼까? 네. 딱 이 라인 신경 써서. 네. 7, 8. 어, 맞아. 유유유유유유. 조금은 쉬다가 한번 볼게요. Նրա դեմքը այնքան փոքր է։ Այո, փոքր է։ Նրա մազերի գույնը Քոնինին է նման։ Դուք ոնց որ քույրեր լինեք։ 비슷한데 색깔이. 언니야, 동생 같아. Ինչ? Իսկապե՞ս։ 또 질문 같은 거 있을까요? Դուք հարցեր ունե՞ք ձեր ուսուցչին։ 딱 선배님한테. Ոյ, ոչ, ուղղակի Օնի ասա։ Լավ, դուք հարցեր ունե՞ք ձեր Լիսա Օնիին։ Ես ուզում եմ իմանամ, թե դու ինչպես ես մարմնիդ շարժումները գեղեցիկ անում։ Լավ, հասկացա։ Միգուցե մենք իրար հետ անենք դա։ 같이 춰볼까? Դե ինչ անենք։ 나 춤추게 만들었어 하람이가. 춤추게 만들어. 얘 같이 해봐. 에이, 고. Ոյ, ես սխալ հասկացա։ Ծնկներդ պետք է մի փոքր ծալված լինեն, բայց ոչ ուղիղ։ 쭉쭉쭉쭉. 맞아. Ավելի խորացված այ այստեղ։ 리사 선배님은 저한테 Լիսան միշտ ինձ համար եղել է մեկը, ում ես միշտ ցանկացել եմ նման լինել։ 저랑 저희랑 같이 춤을 Այն փաստը, որ նման մարդ է մեզ հետ պարել և սովորեցրել է մեզ, թե ինչպես շարժումները ճիշտ անենք, դա մեզ համար մեծ պատիվ էր։ 느껴졌어요. Ես իսկապես զգացի, թե ինչքան անկեղծ է նա մեզ հետ։ Մենք քրտնաջան կաշխատենք, շնորհակալություն։ Հիմա ավելի հանգիստ է թվում, դուք էլ չեք շտապում, կարծես թե սա արդեն ձեզ դուր է գալիս։ 여유 있어 보여, 그렇지? 난 괜찮은 것 같아. Առաջին անգամ մենք յոթովս պարում ենք միասին ինչպես խումբ։ Իսկապես փորձում ենք ցույց տալ մեր միջև եղած էներգիան։ 한 팀이다. Նրանք հիմա իսկական թիմ են։ Առաջ դուք շատ էիք պարում, բայց ինձ թվում է, սա առաջին անգամն է, որ դուք խմբով միասին պարապում էիք։ 잠깐 누가 시간을 좀 멈춰.